Բարի ձեզ ընկերներ, մենք սկսում ենք մոնտաժանական զրույցներ շարքը, որն իրենց ներկայացնում ամեն անգամ շաբաթը մի օր կհավաքվենք ու մեր մոնտաժանց ակումբի երկու գործար ընկերոջ հետ կխոսենք իրենց ոլորտից։ Հիմնական խնդիրը եւ ներկայացնենք եւ քարտական բաղադրիչ եւ ապագային փորձենք օգտակար լինենք այն մարդկանց, ովքեր որ այդ գործունեությամբ, այդ ոլորտի գործունեությամբ բիզնեսով են ուզում զբաղվեն։ Մեր առաջ թեման լինելու է ռեստորանային թեմայով, քանի որ հանրային սնունդ կամ ռեստորանային թեմայով, որտեղ մեր երկու բանախոսներն այդ ոլորտից են, Արմենը երկար ժամանակի համահիմնադիր հիմնադրել եւ ղեկավարում է Գարեջրի ակադեմիան, Բաքուրն էլ Հայաստանի ամենամեծ ճաշարների ցանցի հիմնադիրն է եւ այլ այդ մասին հեսա կասի, որ էլ բավական երկար ու ամենահաջողակ ոլորտի հաջողակ ընկերություններից է։ Խոսենք հետ պատերազմական, հետ կովիդյան շրջանում ինչ վիճակում հանրային սնունդը, ոնց է եղել, որ սկսել եք ու հասել եք այս մասշտաբին, երևի սկսենք Բաքուից։ Դե սկսել ենք կնոջս հետ, մեր բնակարանից ինքը հայտնի պատմություն ունի, նույնիսկ գումար չկար այդ ժամանակ, մեր ամուսնական մատանիների վաճառել, դրա մասին ասել եմ ու սկսել ենք այդ տնի ծառակումներից, դա եղել է 2002 թվականին, դժվարությունների միջով առաքում, կինը սարքում էր, ես առաքում էի ու այսօր հասել ենք 100-ից ավել կետեր ունենք աշխարհի 5 երկրներում, նաև ունենք ֆուդիտորի ֆուդհոլերի ցանցը, նաև նոր պրոյեկտ ենք սկսում իթնակտ ուտելիքը շարժվել, կառուցապատման ոլորտում ներդրում ունենք, IT ոլորտում, այսպես։ Մեծ կայսրություն է դարձել, ավելի կարելի ասել, հա, բիզնես։ Արմեն ջան, ձեր մոտ ոնց է եղել, հա։ Շատ հետաքրքիր է, որ սկիզբը էլի կնոջս հետ։ Բաքուրի մոտ հա նույն կերպ է ստացվել։ Մատանուպահը կա։ Մատանուպահը չկա, ճիշտ է, արդեն մենք ամուսնացած էինք, ընտանիք ունեինք, երեխա ունեինք, մեր առաջնեկը կար արդեն։ 2012 թվականին տարբեր բիզնեսներում ինձ փորձելուց հետո ես որոշեցի ըստ իս ամենաբարթագույն ոլորտը, դա հանրային սնունդն է, եւ 12 թվականին երևի թե նույն կերպ զրոյից ես հստակ հիշում եմ նույնիսկ իմ դրամապանակում այդ ժամանակ ինչքան գումար կար։ Մեկ անգամ հաղորդման ասել եմ 4360 դրամ էր, 60-ը 3 հատ 20 անացով էր։ Հա, այդ ժամանակ ես որոշում կայացրեցի փետրվար ամիսներ, որ մենք պետքա ունենանք Գարեջրի ակադեմիա։ Նպատակներ, որտեվ ես փոքրուց ասեմ լավ, թե բան չհնչի, Գարեջրի նկատմամբ առանձնահատուկ սեր ունեի ու գա ինչի ակադեմիա, որովհետև գիտելիքա հեմ պետքա լիներ այդ ամեն ինչը, այն ժամանակ ոլորտը շատ, այսպես ասած, թեր զարգացած էր Գարեջրային մշակույթի սպրման մասով, վայրեր նույնիսկ այսպես պրո սովետական ֆորտեգրած ինչ որ բաներից, եւ 12 թվականին սկսեցինք ու սկսվեց այնպես, որ ես ու կինս հայտնվեցինք խոհանոցում, եւ այդպես 3.5 տարի մենք կառուցեցինք այն խոհանոցը, որը մենք ենք պատկերացնում, որը պետքա լիներ նաև ու հետագայում նաև շարունակվեր, միջ այսօր էլ մենք ունենք մեր խոհանոցում շատ այն հիմնական բաներ, որ առաջօրվանից մեր ստեղծածն է։ Հետո 19 թվականին բացվեց էթնոգրաֆը, մենք ընդարձակվեցինք բավականին ուշ, եւ այս տարի մեր, այսպես ասած, գագաթնակետներ, մեր տրիլոգիայի էպոսը Փագակում ակադեմիականների համար արժեքահեն արդեն, ոչ միայն գիտելիքահեն։ Սա ընդհանուր մեր բիզնեսն է, մենք նաև այսօր ունենք արդեն առաջի օրվանից ունեցել են Գարեջրի արտադրություն, իդեպ տարածաշրջանում միակ օրգանիկ սերտիֆիկացված Գարեջրի արտադրությունն է, ոչ միայն Հայաստան, առաջ ասում ենք Հայաստանում միակ, հետո հասկացանք, որ տարածաշրջանում էլ չկա։ Վրաստան, Ադրբեջան, Թուրքիա։ Վրաստան, Ադրբեջան, Թուրքիան չեմ համարում մեր տարածաշրջան, մեր փոքրիկ տարածաշրջանի մասին։ Իսկ Թուրքիան չենք ուսումնասիրել, կարող է նաև այդպես։ Բավականին ինքը թանկ ուղղություն է ու շատերը չեն մտնում դրա մեջ, մանավ որ այսօր քչանում է օրգանիկ գարի։ Սա է ընդհանուր առմամբ միտումը զարգացման, էքսպանսիայի Հայաստանով դեռ, հետագայում արդեն կհասկանանք, թե ոնց ենք աշխարհը գրավում։ Բան կա, ասենց մի, օրինակ ես վերջերս վիճակագրություն իմացա, հանրային սննդի կետերը, Հայաստանում հանրային սննդի կետի միջին կյանքի տևողությունը 13 ամիս է, այսինքն
բացվում են տարեկան, ենթադրենք 100 հանրային սննդակետ, մեկը դիմանում է 10 տարի կամ 20 տարի, մյուսը դիմանում է 3 ամիս կամ 6 ամիս, միջընթերցը ամեն դեպքում հաշվել էր 13 ամիս էր գալիս, այդ հաշված էր 200 քանի կետի հիման վրա։ Հիմա էլի գնահատելու թե այդ ո՞րն է, ասենք պոպուլյար բառով ասեմ, գաղտնիքը, որ ասենք ձեր արդեն 20 տարի, չէ՞, 20 տարի եղավ ընկերությունը, ձերը եղավ 10 տարի, ասենք ո՞րն է այդ գաղտնիքը կամ ո՞րն են սկզբունքները, որ թույլ տվեց ձեր ընկերությանը գոյատևել, դիմանալ 20 տարի ու շարունակել զարգանալ։ Հիմա այդ հարցին հերթով ոնց որ անդրադառնանք, որտեղ շատ կարևոր է, էլի։ Հաստիզմը սկսեցի 4000 դրամով կամ մատանի վաճառելով, էլի, բայց միջինում 13 ամիս հետո փակվում են, էլի, ոնց եղավ, որ դուք չփակվեցիք։ Հիմնական պատճառը իմ կարծիքով, երբ որ ես տեսնում եմ, նաև ընկերներ ունեմ մոտ, որ փակվել է, երբ որ մի մակարդակի մարդիկ գալիս են ու համարում են, որ իրենք հասել են իրենց ուզածին։ Այս սրվա դարում դա ամենասխալ բանն է, եթե մենք հետ գնանք ավելի հին բաները, ես նույնիսկ դրսում ճամփորդելուց տեսել եմ 40-50 տարվա ինչ-որ ռեստորաններ, որոնք տենց մնացել են, ճիշտ է, իրենք ավելի վատ են աշխատում, կողքը ավելի հետաքրքիր, բայց հնում գոնե 40-50 տարի այդ ռեստորանները աշխատել են։ Հիմա դար այնքան արագ է փոխվում տեխնոլոգիաները եւ նորամուծությունները, որ եթե դու մի բան ստեղծես, որը շատ լավ է, դա այդ ստատիստիկան պատահական չի, դու կարա շատ հետաքրքիր բան անես, մտնես, բայց եթե դու չես շարժվում, դու ժամանակին համընթաց ինչ-որ նորամուծություններ չես անում, ան չես անում, դու նորից ընկնում ես այդ ինքնպլան եւ այդ մի տարի հետո դու երկու տարի հետո հետաքրքիր չես լինելու հաճախորդի համար։ Բիզնեսը հեծանվ է, եթե չես գնում, ուրեմն եթե կանգնած ուրեմն անգնաս։ Կանգնած ուրեմն, հա, դու անգնաց հետա, այդ է սկզբանքը, հա, հիմնական։ Ես լրիվ կհամաձայնվեմ Բաքուրի հետ, ես կուզենամ նաև չեմ կարող արհեստականորեն չհամաձայնվեմ, բայց կբաժանեմ դա 3 փուլերի, այո, 13-ը իրականում մեր ուսումնասիրություններով մենք այդպիսի ցուցանիշ չունենք 13 ամսվա, բայց կա այլ ցուցանիշ, որ եթե ռեստորան ապրում է 3 տարի, մենակ ռեստորան չի, հանային սնդկետ, կարող լինի ասենք շաուրմայի կետ, այո, եթե 3 տարի ապրում է ու 3 տարվա ընթացքում կարոցել է հաղթարի այդ 3 տարվա, այսպես ասած, բարդույթը, իր շանսերը հետագա կյանքը երկարացնելու միջև 10-15 տարի ոչ թե կրկնապատվում են, նույնիսկ եռապատվում են։ 3 տարին դա կրիզիսային ժամանակահատվածը, տարբեր համակարգեր աշխատացնելու, հետո ինքնաշատ սարքելու։ Երկրորդ կրիզիսը սկսում է, այո, ոնց որ Բաքուրը նշեց, ես կհամաձայնեմ այն մասով, որ Բաքուրը նշեց երկրորդ տենց փուլը, դա լճացման փուլն է։ Այսինքն լճացում տեղի ունենում, 3 տարի հետո կայանում է, արխային են ընկնում, այո, արխային են ընկնում, հետո լճանում են, հետո մարում է գնում, այսինքն գնում է էրոզիայի, ոնց որ ասում էին մեր այլ խոսակցության մեջ, էրոզիայի դարաշրջանն է սկսում։ 10-15 տարեկան ընկերությունները այլ պրոբլեմ ունեն, երբ որ ընկերության հիմնադիրները եւ այն ծնողները, այսպես ասած, թողում են ազատ նավարկման, եթե համակարգը միջև այդ չի ստեղծվել, ազատ նավարկումը չի դիմանում ալեկոծություններին։ Եթե դու հասցնում ես, հիմա ես այդ փուլում եմ, ես 10 տարեկան եմ, ես այս տարի իմ գեր խնդիրն է ճիշտ համակարգը դնել, որ աշխատի համակարգը, ոչ թե ես, այո, ես ա խնդիրը, առանց քեզ աշխատի, հա, այդ առաջ 3 տարի ո՞նց ենք հաղթարել դուք, ասենք ո՞նց ես զգացել քո կաշվի վրա այդ 3 տարին, էլի։ Ես էստեղ կուզենամ մի բան ավելացնել, ու շատ կարևոր, մեծ մասամբ մարդիկ սա չուզենալով, չպատկերացնելով կամ պատրաստ չլինելով դրան, այդ 3 տարին չեն հաղթարում։ Դրա բառը, ինչքան էլ հեթանոսական հնչի, դա զոհաբերությունն է։ Դու պետքա պատրաստ լինես բոլոր, գրեթե բոլոր տեսակի զոհաբերությունների։ Իմ դեպքում այդ զոհաբերությունը բավականին ծանր է նստել, որովհետև ես ոչ միայն ժամանակի, ֆինանսի եւ այլնի, այլ սեփական ներուժի ու ֆիզիկական, այսպես ասած, պոտենցիալի զոհաբերություն եմ արել։ Ինչ առումով։ Ну, ես 3.5 տարի աշխատել եմ, երևի թե միջինը 16-17 ժամ, իսկ որ կար, որ ես զգում էի, որ ես խոհանցից դուրս եմ գալի առոտ 7-ին ու տուն գնալ է մենակ իմաստ ունի լողանալ հետ գալու համար, ու դա զոհաբերություն էր, որտեղ նորաստեղծ ընտանիք եւ այլն։ Բայց ես ունեի նպատակ, երկրորդ հարցը այն է, որ մարդիկ չեն ունենում ոչ միայն զոհաբերության պատրաստ կամք, այլ նաեւ չեն տեսնում, թե վերջնակետը որտեղ է, լավ, եթե ես արեցի, հանուն ինչի զոհաբերվում, այո, որն է իմ տեսիլը, ես ուր եմ գնում։ Եթե դու տեսիլը լավ չես պատկերացնում, որ աչքերդ փակում ես, չես հասկանում դու որտեղ ես ու ուր ես ուզում գնաս, դե կյանքը կարճ արվում, դա ասենց հնդածվես մարում է։ Այս երկու խնդիրն է ինձ թվում, որ մարդիկ այդ 3 տարին չեն հաղթել։
կամ շուտ արագ փող աշխատելն, այսինքն այդ պրիսավուտ, հա։ Բաքու ջան, այս Արմենի ասացի ենթատեքստում, ասենք, քո առաջի 3 տարին, ձեր առաջի 3 տարին ո՞նց էր համակտում այս տեսչան, ո՞նց էր այդ կնկարագրես։ Իրականում մեր մոտ երևի թե 3 տարի չտվեց, մի քիչ բնույթի տարբերություն էլ կա ռեստորանային բիզնեսը ու ճաշարանային բիզնեսը, մեր մոտ իրանք իրարից իրականում ռադիկալ տարբերվում են, շատերին թվում է դա հանրային սննդի նույն ոչնա, բայց մենք օրինակ ավելի մոտիկ եւ հեշտ մտանք հյուրատների բիզնես, քան թե ռեստորանների բիզնես, ու կատեգորիկ մինչեւ այսօր չունենք ոչ մի ռեստորան, չենք էլ պատրաստվում ունենալ, որտեղ շատ տարբերվում է, և նշած լրիվ արգումենտները գնում է դեպի ռեստորան։ Ճաշարանի բիզնեսի դեպքում այդ 3 տարին չի, ճաշարանի բիզնեսի դեպքում դա մի տարի է, նույնիսկ ավելի պակաս։ Եթե մի տարի դիմացար, հա, եթե դու մի տարի, որովհետև 8 ամիս հետո, 6 ամիս հետո սպադա գնում, եթե դու նույն բանը նույն հաճախորդին ամենօրյա նույն հաճախորդն ա, դու կարա շատ ընտիր մենյու ունենաս եւ աշխատես որպես ռեստորան, նկաստատի մի 3 տարի, եթե շատ լավ ունես անվանական մենյու, բայց ամենալավ մենյուն, եթե դու վերցնես, օրինակն էլ կա հայտնի կազմակերպություններից մեկը վերցրեց լավագույն ռեստորատորին, մցրեց իր ֆիրմա, որ իր աշխատակիցներին կերակրի սուբսիդավորեց 500 դրամով 5000 դրամանոց ուտելիքը, 500 դրամով, բայց դա տևեց 6-ից 8 ամիս, հետո մարդիկ սկսեցին չուտել, որովհետև ձանձրանում են ցանկացած բան, այսինքն մեր դեպքում 6 ամիսը լճացման համար լրիվ բավարար ժամկետ է։ Ինչ որ բիզնես կենտրոնում եք, որտեղ որ աշխատողները ամեն օր գալիս հաց ուտում գնում են, պետք է բան։ Մեր աշխատողների 99%-ը ամենօրյա, 99.9%-ը ամենօրյա նույն հաճախորդներն են, ինչը ռադիկալ փոխում է բանը, եւ իրանք չեն գալիս կոնկրետ արտլանջես ինչ ուտելու, եթե մենք գնում ենք Բիրա Ակադեմիա այս գարեջուրը խմելու կամ այս բլյուդը ուտելու, մեր մոտ շատ լավ տպավորվել է դա, արտաշ մենք չենք գնում այս ինչ բան ուտելու, մենք գնում ենք պարզապես ուտելու, ու գիտենք որ մի նոր բան ա լինելու, ոնց որ ձեր տանն ա, որ դուք եկաք չեք գվանանում, որ անպայման առաջնային բանջը բավարարելու է, այսինքն այստեղ ավելի կարճա ձեր մոտ էլի, ավելի բան։ Իդ դու ոնց հաղթարեցիք այդ փուլը։ Այդ փուլը հաղթարել է, որ պարզապես ես տրամադրված, քանի որ ինքս ուրիշի մոտ աշխատելուց պրինցիպիալ որոշել էի, որ պետք է իմը սկսեմ, ես նույնիսկ այդ օրինակը շատ հստակ կա, երբ մեր մեզ նույնիսկ մրցակից ծնվեց, այդ մրցակիցը շատ ավելի մեծ գումարով ու կրկնակի ավել հաճախորդ ուներ, և մեկ էլ մի օր հանկարծ ինքը անհայտացավ, այդ մրցակիցը անհայտացավ, երբ որ մեզնից 2 անգամ շատ ուներ, մի տարի հետո աշխատելուց հետո ինքը շուկայից դուրս եկավ, երբ անհայտացավ, ըստեղ հետաքրքիր էր, որ ընդհանրապես 2 տարի առաջ հանդիպեցի մենկերոջս հետ մեկին ու ծանոթացրեց, երբ ասաց արտաշ Բաքու, ասաց ես ես կազմակերպության տերն եմ, ու ես այդտեղ շատ ինձ հետաքրքրեց, ասի ինչի դուք դուրս եկաք շուկայից, էլի որովհետև ձեր մոտ լա, ասաց այն գերեթի գործեր, բայց այդ տանջվում էի ամիսը $300, այդ ընթացքում ենք $50 էինք ամսական, դա հիշում եմ ինչի դրամով չեմ ասում, որովհետև այն ժամանակ կուրսը շատ ուրիշ էր, դոլարային վերացած, որ պատկերացնեք, ամսական $50 էինք աշխատում ընտանիքով, այդ $50-ով յոլա էին գնում, ինքը աշխատել էր $300, գնացել էր մասնագիտական իր IT ոլորտի, աշխատել էր $500, $600 էին տվել ու չէր տանջվի, առավոտ 6-3-6 եկավ, գնաց տուն, ինքը էլ ոչ մի խնդիր չունի, այսինքն այստեղ բիզնեսմենի եւ կարիերիստի տարբերությունն ա գալիս, այդ զոհաբերությունը շատ լավ նշեցարմը, որ դու պատրաստ պիտի լինես, որովհետեւ կարիերիստը պատրաստ չի եղբա, ժամ 6 եկա, ասում եմ գնամ իմ ընտանիքին նվիրվեմ, հանգիստ իմ համար ընտանիքով բանանեմ, ինչի տանջվեմ, եթե ավել փող եմ տալիս ինձ, ու նույն ձեւ ինքը դուրս էր եկել, ճիշտ է, հիմա հնարավորությունները մեր ու իր համեմատելի չի, բայց ինքը ավելի հանգիստ կյանքով ապրելու զոհաբերությունը չի արել, հասկացա, ու ինքը մնացել է ինչ-որ մի աստիճանի վրա, բայց ծեր արդեն ոնց որ միջազգային բան է դարձել էլի։ Շատ լավ, հիմա այդ առաջ փուլը ենթադրենք, զոհաբերության մասը ասնենք, հիմա մեր YouTube-ա դիտողները բացատրենք, թե ոնց են ոնց երկրորդ փուլը անցնես, այդ համակարգի անցնելը, որովհետև մինչև հիմա մենք մենտալ ունենք դες լավ ընկերներ եւ այլն, որ չեն կարող համակարգի անցնեն, համակարգ չանցնելու լավագույն տարբեր ընդգծված կարկախոսենա, երբ որ ասում եմ ինչեւ ես չանեմ, չի ստացվի, ես պետքա գլխներին լինեմ, որ ստացվի, ոչ մեկ ոչ բան առանցից չի կարող անել եւ այլն, այդ վատ մենեջերների սիրած կարկախոսներ են, էլի հիմա դու ես պայն անցնում ես համակարգի, մի քիչ պատմի ոնց ես անցնում, ինչ քայլերով եւ երբ ես պլանավորում անցնես ընդհանրապես հարթարության համար, ասեմ որ ժամանակ կար, որ ես էլ այդպես մտածում, որ եթե ես ինքս օրինակ նույն խոհանոցի դեպքում ասեմ, այս այն ժամանակ մի հատ ուտեստ ունեինք, դենց էլ դուրս եկավ իմ հետ միասին, որտեղ ոչ մեկ չկարացավ կրկներ, այսինքն ես չկարողացա տայ, դա ճիշտ սարքելը ինձ,
երևի որպես դասատու չկարողացա կամ որպես բան սովորեցնող չկարողացա դա ճիշտ բացատրել, փոխանցել։ Ու ես ասում եմ, դե լավ, հեսա ես դուրս կգամ ու սա կանվի, բայց այսպես չստացվեց, ստացվեց շատ ավելի լավ։ Հակառակը ես ինչ որ մի պիրուտ կար, ես զգացի, որ խնդիր է իմստեղ լինելը, որտեղ երբ որ լինում եմ այդտեղ, ինչ որ միտեղ չեմ լինում։ Ու հաղթարումը տեղի ունեցավ շատ բնական ձևով, ուղղակի հանգամանքներ առաջի եկան իմ անձնական, որ ես պետքա 1-2 ամիս բացակայի երկրից, տեղական 3-4 տարի հետո, 4 տարի հետո ես պետքա բացակայի երկրից, ես փորձեցի առաջի անգամ պատվիրակել, դեռ ոչ կարդացել էի պատվիրակության արվեստի մասին գրքեր, ոչ տեղեկություն ունեի, որ դա ինստիտուտ է իրականում, որ պետքա տիրապետես այդ գիտելիքներին։ Սուղակի պատվիրակեցի, տվեցի հստակ բաժանումներ, պատասխանատվության հրանգներ ու տվեցի մեկ միջոց իմ հետ կապնվելու, միայն մեկ դեպքում, երբ որ դանակը, այսպես ասած, հասնում է ոսկորին, այլ դեպքում ինձ միան չէին կարողան հանգստացնել, որտեվ ես մի քիչ սահմանափակ էի դառնում։ Ու երբ որ հետ եկա, տեսա, որ փայլուն ցուցանիշներ են, մենք ամենաբարձր վաճառքներն ենք ունեցել, խոհանոցը հեփի է, ամեն շատ լավ, ասեցի ժողովուրդ, դու էիր խանգարում ես ինձ, ես պետք չեմ, հա, ես ձեզ էլ պետք չեմ։ Հիմա ինչա կատարվում, հիմա կատարվում է մի process, որ ես հասկանում եմ, որ ժամանակի առումով սահմանափակ եմ, որովհետև ու ժամանակի առումով այն առումով եմ սահմանափակ, որ ես պետքա օր շուտ, այսինքն այս տարի ամբողջ համակարգը բերեմ ինքնաշխատ ռեժիմի, որ ինքս որոշակի գործայություն ունենես, միջի հիմա կամ օրինակ ֆինանսների մեջ, կամ օրինակ մարքեթինգի մեջ, կամ խոհանոցի իդեյնի մասով, հա, ասեմ, գաղափարական զարգացման, նոր մենյուներ, կոնցեպտուալ մակարդակի, այսինքն այդ տեղ կամ ես հասկանում, որ ես ֆինանսից հաստատ պետք է դուրս գամ, մարքեթինգով, քանի որ նաև բնույթով նա ես միշտ այսպես ասած այդ ստրատեգիի մեջ կլինեմ, բայց դա գործառնական մաս չի, դա ավելի շատ էլի տենց ռազմավարական է, ու իմ ներկայությունը կապված չի լինի տարբեր հանգամանքներ, որ այ եկան կոմոդ, ճիշտ ասած Արմեն ջան, դու տեղում չէիր, ոնց որ մեզ լավ չսպասարկեցին։ Սա ամենավատ ցուցանիշն է, որ կարող են ինձ ասել, միշտ չի, որ դա օբյեկտիվ լինի, որովհետև հակառակը, շատ դեպքերում մարդիկ ուզում են, եթե մանավանդ ինչ որ մեկի վրա կառուցած բիզնես է դա, հա, օրինակ մարդկա ինքը դեմքն է այդ բիզնեսի, դու ուզում ես գնաս, միշտ տեսնես իրան այնտեղ, բայց խոշոր հաշվով օբյեկտիվ է, երբ որ գան, քեզ չտեսնեն այնտեղ, ամեն ինչ լավ լինի ու ասեն, դե հիմա այական չի այդ մարդը տեղը, թե տեղ չի։ Սա ցուցանիշ է լինելու, ու հիմա մենք այդ process-ի մեջ ենք, անցել ենք երևի մի 50-60%-ը։ Ինչ քալերով ես գնում դեպի այդ process-ը, այնտեղ սկզբնական ոչ որ ասցիր, այտենց բախտը դերեց, էլի այտենց է հնչում, որ գնացի, եկավ, լավնա, բայց այդ բախտը դերել չի լինում, այդ ինչ որ քալեր հետևանքը, ենթադրում եմ, այդ քալերը նա եղա, որ դու կարծես լավ թիմ ստեղծես։ Հիմա համակարգային է, հիմա համակարգային է, հիմա թիմը կա, կա թիմի կորիս, մենք 7 հոգուց սկսել ենք ընտանեկան բիզնեսով, հիմա ընտանեկան բիզնես ենք, բայց 102 հոգի ենք, ու այդ 100 հոգու տակ արդեն պետք է լինի, որ ընտանեկան բիզնեսը 7 հոգին ազգական չեն եղել, չէ, ուղղակի եղել են, ազգական էլ են եղել, մեջները ազգական, այո, այո, եղել են քույրս, կինս եւ այլն, ապագա փեսաս եւ այլն, այսինքն ու նաեւ մարդիկ, ովքեր ես գրեթե ընտանեկան, որտեւ մանկուս ճանաչել եմ, այդ մարդիկ այսօր մեր top management-ն են, իրանք բոլորը կան, այդ առումով մեր մոտ ռոտացիան բավականին ցածր է, որովհետև մենք ունենք մեծ կորիս, որոնք առաջին իսկ կորվանից ստեղն են, 10 տարի ստեղն են, նույնիսկ անչափասային չափաս են դարել ստեղ, ընտանիք են կազմել այստեղ, հոսունությունը քիչ է ձեր մոտ, էլի, հա, հոսունությունը քիչ է, ու դա մենք դրանով ոնց որ մենք շատ արժևորում ենք դա, բայց խնդիրը հիմա համակարգային է, այդ քո ասած բախտ բերելու խնդիրը, որ չլինի, մենք համակարգային ենք փորձում դնենք ամեն մի օղակի համար առանձին համակարգ, միտեղ ավտոմատիզացիա համակարգ, միտեղ կոմունիկացիոն համակարգեր, միտեղ զուտ ալգորիթմներ, որոնք մարդու տեղը պետք է աշխատեն, հա, ասենք տարբեր ալգորիթմներ կան, չեմ ուզում ծանրացնեմ խոսքս, բայց սա այն ամեն ինչն է, ինչ որ բերում է, որ համակարգերը աշխատեն, դրա համար նոր բաժիններ ունենք, դրա համար ունենք անվտանգության եւ ստանդարտների բաժին, որը երբեք չենք ունեցել, այսինքն ստրուկտուրալ է փոխվել ընկերությունը, ու այս տարի ընկերությունը դարձավ, այսպես ասած, ստորաբաժանումների խումբ, կոչվում ակադեմիա միաբանություն, այսինքն այդ ամեն ինչը, գործարանը, մեր արտադրությունը, մեր ռեստորանը, բոլորը մեկի մեջ են, ու ընդհանրապես ուրիշ ձևի է կառավարվում, կառավարումը ուրեմն երկու թև,
առաջին եւ երկրորդ այսպես ասած աստիճանի խորհուրդներով ու դա դուս է գալիս, որտեղ միանձնյակ բուրգ կամ միանձ մեկ մարդուց կախված բան չկա։ Այս ընդհանուր առմամբ էլի, բայց դրանք շատ սպეციფიկ են ըստ ոլորտի ու ըստ կազմակերպչական, այսպես ասած, գործառույթների ուղղությունների։ Ընդհանուր առմամբ էսա, համակարգը պետքա լինի անկախ մարդուց եւ ճիշտ աշխատի։ Նաեւ լինում են հակահամակարգեր, դա ասեմ, որ հակահամակարգեր այդ նրանք, որ դու գիտես, որ տենց կոտոշավոր ճիշտ բան ես անում, բայց վերջում քո համակարգը ստեղծած քանդում է։ Օրինակ ուրճացված բյուրոկրատական ընկերություններ, դենց դրա արգասիքն է, որ իրանք ինքան մեծացում են կոմեդի կլաբով լավ կա, ասում է շես պրիկլից или պրիբից, որ դա չլինի, այսինքն դրա երկրորդ բևեռն է կա, որ պետքա չհասնի ծանր բյուրոկրատիան, էլի։ Այո, այո, համակարգով։ Հաստատության, եթե ամփոփենք թիմ եւ տենց հերթականությամբ փոխանցել ըստ դիտելիքի, ըստ կանոնների, էլի, համակարգի փոխանցել։ Բակուր ջան, կոմոդ ոնց է, ձեր մոտ ոնց է եղել բանը։ Այստեղ ես ոչ թե հա, ասեմ ոչ թե մեր մոտ ոնց է եղել, այլ մեր մոտ էլ է տենց եղել, բայց ինքը ինչա, գլխավոր երկու բան եմ ուզում ասել, երկու կետ կա այստեղ բան անելու, որը շատ իմ ընկերների հետ փորձից ելնելով մենք էս խալը գործում ենք։ Ինչի չեն գնում դրան։ Համար առաջին, երբ որ փորձում ենք գտնել մեզ փոխարինող մարդ, եթե մենք փորձում ենք գտնել մեզ փոխարինող մարդ, եթե զրույցը շատ շատերի հետ եմ ունեցել, ասում եմ, դա չի կարում, իմ նմանը չի կարող, ասեմ, եթե քո նման կարողանան, ինքը կդառնա բիզնեսմեն։ Որ պայ դու փորձես քո նման քեզ փոխարինող մարդ, դու տեղ տապալված ես։ Բասմա ելքը ո՞րն է։ Ելքը, ասում եմ, քո գործը պետք է անի մի քանի հոգի։ Մի հոգի չի կարող անի, մի քանի հոգի բաժանում ես քո գործը պրոֆեսիոնալ մասնագետների ու ավելի լավ է լինում։ Եթե այսօր մենք նայենք, ես ու կինս ընդհանրենք սկսել ենք բիզնեսը իրար հետ, նորից նույն ընտանեկան բիզնեսով 4-5 հոգով մայրս եփել է սարերը, հիմա հաշվապահությունից բռնած ես եմ։ Հիմա եթե մենք նայենք իմ ու կնոջս գործը ով է անում, հենց այն դեպքում, երբ որ ամբողջապես դուրս չենք եկել բիզնեսից, նույն ես համարը լրիվ դուրս եմ եկել, կինս էլ դուրս չի եկել, բայց հիմա որ նայենք քանի հոգի է անում, մոտավորապես 400 հոգի մեր գործը երկու հոգու անում է, 400 հոգի ադմինիստրացիան արդեն չի, այսինքն եւ ըստեղ, երբ որ դու հասկանում ես, հա, այսինքն երբ որ դու հասկանում ես դա, հաջորդ բահը, որը գալիս է, ես մի ընկերներից մեկին բացատրեցի, ասեցի, հա, թույն է, ճիշտ ես ասում, գնամ անեմ։ Գնաց մի որոշ ժամանակ անց, օ, անգիր ջան, ասում է, 10 միլիոն փող եմ ստանում, 10 միլիոն, 10 թե 15 միլիոն, ինչ որ գումար ամսական աշխատում, այդ քո ասած պրոցեսով ես կեսը պիտի դուրս տամ, ասում, անգիր, դու պատկերացնում ես, ես 7 միլիոն մի անգամից անեմ աշխատածից կեսը։ Ես հիշեցի իմ առաջի այդ քայլին գնացածը, երբ որ ես անում էի այդ գնումները, ես ինքս էի գնում առավոտյան ժամը 6-ին, 5-ին դու գիշերը վեր կանգնում, գնումներն էի անում, հետո գալիս էի առաքումն էի անում, հետո հաշվապահությունը, որ հիշեցի ես իմ գործերը վրայից հանելու, այդ ժամանակ մենք աշխատում ենք թվերը մինչև այսօր պահ 1.800.000-ից 2 միլիոն դրամ, եւ ես 1.5 միլիոն դուրս տվեցի։ Ասում եմ, ես ոչ թե կեսը, այլ 80%-ը դուրս եմ տվել, որովհետև դա էր միակ քայլը, որ ես հաջորդ քայլին երկու օբյեկտ ունենալուց հետո կարայի ունենալ 4-5-6։ Այլ տարբերակում ես պրոստը կամ տրակելու էի ֆիզիկապես, չկարողանալ աշխատել, հոգնածություն, գերլարվածություն, այսինքն հաջորդ պայնը գալիս է ֆինանսականը։ Այդ մի բանը, որ հաղթարեցիր, հասկացար, հետո որ հասկանում ես, որ քեզ պետքա քո փոխարեն 3-4 հոգի, մեկ է նայում, ասում ես, չէ, այս ի՞նչ թվեր եմ ես դուրս տալի, բայց դա է ներդրում, ա դա, ոչ թե գումար դուրս տալա, ոչ թե այնա, որ ես հենա կարամ, ես կգնամ, ինքը ասեցան կանեմ փողը կավակեմ, հենա ես զակուպը կանեմ, որ էժան լինի, հենա ես կանեմ, այն կանեմ, դրա փոխարեն դու ժամանակդ ազատում ես եւ քո ընդհանրապես բիզնեսմենի գլխավոր բանը պետքա լինի հենց այդ ստրատեգիա մշակելը, մնացած բոլոր մնացած բաները դու պետք է կարողանաս տաս մյուսներին, այդ մի բանը ստրատեգիան, այդտեղ դու պետք է մասնակցություն ունենաս, դա կարող լինի տարվա մեջ ընդամենը մի օր, հա, վերջի իտոգ, երբ որ դու գալիս ես բանի, դա կարա մեծ կորպորացիաները իրանց բուն բանին ստրատեգիայի մասնակցությանը տարվա մեջ մի օր երկու օր նվիրում են, մնացած ժամանակ ազատ։ Հա, հասկացա, այստեղ մի ուրիշ բան էլ կա, որ եթե գնանքն որ ես երկրորդ փուլն էր եղավ, կարողացանք պատվիրակենք, ազատվենք եւ այլն եւ այլն, այստեղ մի հատ հարց առաջանում, հանուն ինչի, որտեղ չէ, ասենք երկուստ էլ են մակարդակի եք հասել հաստատ այդ փուլում, որ միջինից բարձր եք հաստատ եղել վաստակած գումարով եւ այլն եւ այլն, չգիտեմ, տարվա մեջ մի քանի անգամ արտասահման գնալ, տուն, մեքենա լավ եւ այլն, այսինքն այն բոլոր միջին վիճակագրական բանի հայ կամ ոչ մեր հայ ցանկացած աշխարհի քաղաքացին ցանկալի կետերին բոլորին հասել եք,
Հանուն ինչի, ես ժամանակ տրամադրեմ 1 տարի, 2 տարի եւ ազատվում ինչ որ բանից եւ որ իմ ժամանակ ազդեմ։ Հանուն ինչի, օրինակ, կոմոդ հիմա գնում ես համակարգի, ուզում ես ժամանակ ազդես։ Հանուն ինչի։ Առաջինը ասեմ, հանուն ինչին, հետո ասեմ թե իրականում ավելի խորը մատ մակերեսային պատասխանը։ Մակերեսայինը հետեւյալն է։ Հանուն նրա, որ քո ընկերությունը լինի ավելի երկար աշխատի, քան դու կապրես։ Այդ առաջինն է։ Որովհետև եթե քեզանից կախված լինի, ու մաքսիմում այդ տենց ընկերությունը կան նույնիսկ համաշխարհային, որ մարդուց են կախված, հետո քանդվում է, որովհետև սերնդափոխությունը ճիշտ չի տեղի ունեցած։ 90, եթե չեմ սխալում, 8% ընկերությունները ոչնչանում են երրորդ սերնդ թորով, թորով, այսինքն մաքսիմ թորով, ինչ որ ոչնչանում է։ Բայց թորը հաճախ իրենց կյանքի ընթացքում էլ կարող է լինել, էլի հա։ Հակառակ process-ն է կա, երբ որ ընկերությունները երրորդ սերնդի ժամանակ ծաղկունք են ապրել, խոշորագույն, ու ես կարամ Մարսի օրինակը բերեմ, օրինակ, որ միջի հիմա Մարս ընտանիք է, իրենց ազգանունն է Մարս, Մարս ընտանիքի, եթե չեմ խոսում, երրորդ թե չորրորդ սերունդն է հիմա, ու հեսա էլի սերնդափոխություն արվելու, որտեվ իրանք արդեն մեծ են, այդ մարսիանինները մեծ են, էլի պետքա փոխվի։ Այդ մի մակերեսային հարց է։ Երկրորդը հանունը ինչի իրականում, որովհետև եթե բիզնեսի մեջ ես չեմ բացառում, որ կան տենց բիզնեսներ, բայց ես իմ մասով եմ խոսում, իմ փորձառությամբ։ Եթե բիզնեսի մեջ չկա արժեք եւ արժեհամակարգ, նո հենքերը, որոնք պետքա պահեն այդ ամեն ինչը, շատ անհասկանալի են ու խարխուլ։ Այս տարի էլ նույնիսկ վերահաստատել ենք այդ ակադեմիա Unity-ով, հա, միաբանությամբ, որ ամենակարևոր բանը մարդիկ են եւ արժեքները, որոնք գրվում են կամ սերմանվում են մեր կորպորատիվ հարաբերությունների մեջ։ Սրանք առանցքային կարևորություն ունեն, որովհետեւ բիզնեսի կառավարման մեջ բոլոր տեսակի բիզնեսների ես շատ կարճ իմ կարիերայի ժամանակ աշխատել եմ նաև միջազգային կազմակերպությունում, շատ խոշոր։ Ու ես հասկացա, որ հենց այդտեղ էլ սկսում է ընկերության ներկայացումը արժեքներից։ Ինչ value-ներ ունի այս ընկերությունը։ Vision եւ այլն value-ներ։ Որտեվ նայում ես, աշխատում է մի քանի միլիոն մարդ այդ ընկերությունում եւ այլն, բայց մեկը արժեքները իրանք դրել են հիմքում։ Ու սա շատ կարևոր է, ու ես սա եւս կարևորում եմ, որ դա ոչ միայն բիզնես մշակույթի, դա ընդհանրապես հանրային կյանքի, հանրային մշակույթի փոփոխություն է։ Ինչն է կարելի, ինչը չի կարելի, ընդհանուր արժեքները ինչ են։ Դրանք տաբուներ են, դրանք կարելի նաեւ չի կարելիների ինչ որ սահմանազատում է այդ արժեք, առաջի արժեքներ, օրինակ, առաջի տաբուներն են եղել արխանտրոպների ժամանակ։ Դե համար հանուն ինչի, հանուն արժեքների, որովհետև ստե մի քիչ էգոցենտրիկ չպետք է մտածես, ասում ես, քեզանից հետո էլ այդ ամեն ինչը պետք է շարունակվի։ Ու եթե մենք մտածում ենք ռեալ, ոչ թե լոկալ ինչ որ մի քաղաքի, մեկ գյուղի, այլ ավելի մասշտաբային ընկերությունների, չի բացառվում, որ իմ կամ մեր կյանքը չբավարարի, որ մենք չհասնենք այդ աշխարհ գրավելու, այսպես ասած, հա, ձևաչափին, բայց դու դրա մի ճանապարհն ես ու նորմալ է, որ դու չհասնես, հոթա դու տեղի ունենա 40 տարի հետո, բայց դու տեղի ունենա, ոչ թե ընդհանրապես համակարգան ես, որ քեզնից շարունակի աշխատել։ Այո, հա, պետք է մի քիչ լայն մտածել, առանց էգոյի, ինչ որ շահի կամ նույն մեքենա քշելու մակարդակի, ես իրականում բաներ կա, որ իմ կյանքը շատ քիչ է փոխվել 10 տարի առաջ ու հիմա, նույն հագուստն եմ հագնում, նույն ժամացույցն եմ կրում, շատ քիչ բան է փոխվել։ Իհարկե, շատ բաներ կոր քեզ թույլ ես տալի, առանց չէր թույլ տալիս։ Այսինքն գոնե մտքով գիտես, որ կարող ես թույլ տալ նաև, բայց հետո հարցը դու թույլ ես տալի թե չէ։ Նպատակը լրիվ ուրիշ է։ Նպատակը սեփական բարեկեցություն ապահովելը չի, դա էլ է սահմանափակ, էլի մի օր դա էլ է սահմանափակ։ Հանուն, եսից դուրս, շատ լավ։ Հիմա բան աստիճան հաջորդ քո պլանները, ձեր, ասենք, ընկերության գարեջի ակադեմիայի պլանները ո՞րն է, եթե դուրս ես գալիս, մեծացնել 10 ցանց, 20 ցանց, 30 ցանց եւ զբաղվել են բաներով, որոնց այսօր դու չես կարող ժամանակատար, բայց արդեն պիտի անես, բայց չես կարողանում, չես կարող ընթարցակվես, չես կարողանում ունենալ, ասենք, այն միջավայրի մեջ գտնվելու այն հանդիպումներին ժամանակ տրամադրելու, օրինակ, հա, նո բիզնես ոլորտի, որոնք, օրինակ, ես արդեն հոկտեմբերից մանթաշացի ակումբի անդամ եմ։ Արդյոք ես բավարար քանակի եւ որակի ժամանակ կարողանում եմ տրամադրել, որ շփվեմ գործարար համայնքի հետ, ինչ որ մի բան սովորելու, ինչ որ մի բան տալու, շատ կարեւոր է, շատ կարեւոր է ոչ միայն վերցնելու այդ մասը, այլ տալու։ Ես կարծում եմ դեռ ոչ,
որովհետև ես դեռ այս բան պերիխոդնի, հա, ոնց կլինի, պերիխոդնի անցումային շրջանի մեջ եմ, բայց ինձ հիմա դա պետք է, որովհետև եթե ես ուզում եմ գտնվեմ իմ նշաձողը ստեղը ու իմ տեսիլը ստեղը, որ ես պետք է գտնվեմ, ես դրա համար պետք է ժամանակ ու միտք գեներացնեմ։ Կարո՞ղ ես։ Միտք գեներացնելու համար դու պետք է անես բան, որը այսօր չես անում ու հակառակը։ Այս ուսում համաձայն չես ալնի։ Այս ընկերներ ասեմ, ինչի համար եմ ասենց ասում, մենք ինձ խորհուրդ են տալիս, ասում են, երբ որ երկու հոգի խոսում են, ցանկալի բանավեճ առաջացած, այտենց ավելի հետաքրքիր է, կարծիքս այտենց հետաքրքիր, թե սենց, դա էլ ինչ-որ ներքևը կարծիք գրեք, իսկ ինչ այդ հարցնեմ համաձայնես թե չէ։ Հա։ Ասում են, ոնց զրուցակիցեք վեր է դերը։ Ավելի չէ, ցավոք սրտի համաձայն է։ Ավելի չէ, համաձայն։ Հա։ Բայց ասեմ իմ կարիմ իրականում, որովհետև անձամբ բախվել եմ, հանուն ինչի բախվել եմ իրականում դրա հետ, որովհետև հանուն, երբ որ բարեկեցության եւ հանուն քո ընտանիքի եւ քո սերունդների բարեկեցության, երբ որ այդ մտածելակերպով ես գնում, դու մի պահի գալիս ես, եթե անկյաս դնեմ 15 թվականի դեկտեմբերի 31-ին, այդ նոր տարվա գիշերը մարդուկին որոշեցինք, որ վերջ, այսինքն ինչ վերջ, մեզ էլ բան պետք չի, ինչի պետք չի, որտե մենք բավարարվող մարդ ենք, ես բնույթով տենց եմ, այսինքն կազինոներ չեն գնում, հետաքրքիր չի, թանկանոց բաներ չենք սիրում, մեքենաներ ունենք, քաղաքից դուրս ունենք, տարին 4 անգամ ճամփորդում ենք, արդեն սեփական հյուրատուն ունենք, դրսում ունենք արդեն բանից Հայաստանից դուրս ունենք օբյեկտ, եկամուտը բավարարում է, հավելյալ եկամտի համար հավելյալ գլխացավանք է պետք արդեն, հավելյալ ավելի մեծ մարդկանց հետ շփվել, ավելի մեծ բաների տակ մտնել, հա, ռիսկերի տակ մտնել, բնականաբար հանուն ինչի պետք չի, ու իրար կենաց խփեցինք, ասենք բավարարված ենք, թույնա, ընտիրա ու թելանք ճամփորդել ու նորից գնացինք, ու 16 թվականի ապրիլյան պատերազմը բացատրեց հանուն ինչի։ Եթե դու մտածում ես սենց, այդտեղ արդեն խնդիր ունես, դու հասկացանք, որ ինչ դու լավ կարաս քո տան մեջ ցած գեղեցիկ նստած ես, բայց բայրակթերը գախփի ու քո այդ ամեն ինչը վերանա, քո մտածածը, քո պատկերացրած երջանկություն, այսինքն դու պետք է ստեղծես մի բան, որը արժեքտա քո երկրին, եթե ինքը այդ արժեքը չտվեց, դու բան չես արել, եթե դու այդ ձգտումը չունես, ու իմիջայլոց օրինակ հաջողությունը ամերիկյան բիզնեսների եւ բանի ամերիկյան հարցումներն էին նայում, ու հետաքրքիր էր, որ Հայաստանում էլ էին այդ հարցումները արել երիտասարդների մոտ, ովքեր ուզում են բիզնես սկսել, 80% եւ ավելին ամերիկայում պատասխանել էին, որ իրանք ուզում են բիզնես ստեղծել, որպեսզի գրավեն աշխարհը, նոու-հաու ու իրանք երկիրը հզորանա դրանով, նոր տեխնոլոգիաներ, այսպես բարձրակարգ մտքեր, Հայաստանում 80% ցավոք ստի որ փող աշխատեն, այդ արդեն շատ վատ է, եթե դու բիզնես սկսում ես փող աշխատել, դա կարիերան է, պետք չի բիզնես սկսել, որպեսզի փող աշխատել, հա, որովհետև դա ռիսկ է, դա տանջանք է, եւ դա ավելի ռիսկ է, որ կարաս չաշխատես, քան թե կարիերայի դեպքում, կարիերան 100% է, ասենց ասեմ, դու լավ սովորես, լավ մասնագիտես ու 100% գործ կունենաս, դա ապացուցված է, բիզնեսը դու կարող ես շատ լավ ամեն ինչ սովորես ու անես, բայց բիզնեսը սկսես ու միանգամից տակտաս ամբողջապես ընկնես պարտքի տակ։ Դրա համար բիզնեսի դեպքում ես անձամբ դրա հետ առնչվել եմ, երբ դու պետքա հասկանաս քո նպատակը, եւ եթե ես համարում եմ, որ մինչեւ 15 թվականի իմ նպատակը այլ դրած լինեի, մեր քայլելը ավելի արագ կլներ, որովհետեւ մենք ռադիկալ 16 թվականից ենք սկսել արագաճը, մինչեւ 16 թվականը 2002 եւ 16 թվական 14 տարի, բայց մեր աճը շատ դանդաղ ա եղել, մեր իրական աճը եղել այդ ժամանակ, երբ որ մտածելակերպ փոխվեց, որ իմ մասշտաբային փոխվեց, որ ես պետք է աշխարհ գրավեմ, իմ նպատակը դա է, ոչ թե, չգիտեմ, ես մի հատ ավել ավ մեքենա քշեմ կամ անից, դա հետաքրքիր չի ընդհանրապես։ Հասկացա, այդ բանը ցավոք է, մի մեծ զանգվածի մարդկանց մոտ այդ ամբիցիան չի, հենց այդ փուլում իրենք մնում են, էլ այդ փուլը չեն ասում այդ երկրորդ փուլը, ձեր դեպքում երկուս մոդել անցելը ցավոք սերտի մեծ մարդ, շատ-շատ մասշտաբի, ու այդ ես լավ տեսնում եմ բանով, նույնն ասենք, չգիտեմ, Սպյուրքում դե մոնտաժանցի մասնաճյուղներ ունեն այդ շրջանակներում, որ պատտվում եմ, մեր հիմնական նաև հայկական բիզնեսի խնդիրը եւ Հայաստանում եւ Սպյուրքում դա միջակցությունն է, միջոց բավարարումն միջոցությամբ, ասենք հիմա կարող է Լոս Անջելեսի միջակ բիզնեսը ըստեղի համար մեծ լինի, բայց մեկը ինքը Լոս Անջելեսի համար է միջակցություն, ասենք մի քանի հատ ավտովերանորոգման կետ են բացում,
Շուտիեղ ապրում են վերջպահարվեցին։ Մի հատ հանդիսությունների սրահային բացում, շուտիեղ շատ լավ ապրում են վերջպահարվեցին։ Ինք ընդհանուր հա կարող է գալ Հայաստան թույլ տան իրենց 5 միլիոն դոլարով ինչ-որ հյուրանոց առնել։ Եվ ոն, բայց իրենք Լոս Անջելեսի միջակցություն են, իրենք չեն երևում այնտեղ ընդհանրապես։ Այսինքն այդ բանը, այդ միջակցությունը շատ շատ ծանր է։ Այդ այս վերջերս ում է դենք խոսում, եկանկյան եզրակացությամբ, որ գուցե դա նրանից է, որ հայրս գոյատևման ռեժիմի վրա ենք։ Ցեղասպանություն դա սովետական միություն, որը փլուզվեց էլեգոյատևման ռեժիմ, ու այս երկու Արամ Փախչյանին հետ էին խոսում։ Այս 2000 թվականից հետո սերունդն է, որ նոր այդ գոյատևման ռեժիմից դուրս է եկել։ Այսինքն իրենք 90-ականից չեն տեսել, սովետական միությունը այդ երկրորդ համաշխարհային չեն տեսել եւ այլն, ու հետեւաբար իրենք արդեն ուրիշ են։ Իրենք ուզում են աշխարհ այդ ստարտափերը հենց այդ սերունդն է հիմնականում, չէ՞, աշխարհ գրավել եւ այլն։ Այսինքն ինչ կարծի եք, էլի, այդտեղ ոնց դուրս գալ այդ գոյատևման բանից, էլի սինդրոմից, էլի, ինչ հարց է սա։ Ուրեմն ես տեստեղ եկ ասեմ, որ ստի ինստիտուցիոնալ հարց կա։ Դա քաղաքականության մեջ կա։ Կարելի է գտնել, կարդալ, ու ես առանց դա իմանալու, այն որ ասում են մաշկով է զգում, ես առաջորդվանից հարցազրույցներին էի միշտ այդ օրինակը վերում։ Մեր մոտ մի հատ հարց կա, հիմա կարող եմ ասել մարդիկ, ովքեր բաղում այսօր մեր մոտ կգան աշխատանքի, թող արդեն պատրաստված լինեն։ Մի հատ հարց կա, նու մի շարք է, բայց ամենակարևորը, երբ որ այդ հարցը տալիս ենք, սխալ պատասխանը հնչում, հետո ուղղորդում ենք, փորձում ենք բրկենք սիտուացիան, մեկը չի օգնում, մենք չենք վերցնում այդ մարդը։ Ասում ենք, ինչի՞ ես ուզում աշխատես։ Ասում ենք, ուզում եմ շատ փող աշխատել։ Փորձում ենք էլի տնդղել, մի քիչ բերել, դե համոզել աչքով ունքով, չէ, փող եմ ուզում աշխատել։ Մենք չենք ընդունում, որովհետև ինստիտուցիոնը ի՞նչն է։ Նպատակը եւ արդյունքը տեղերով խառնում են։ Դա ոչ թե մեր ազգի բնորոշում է, չեմ կարծում, որ միայն մեր ազգի, զարգացող երկրների, գրեթե բոլոր զարգացող երկրների ազգերի, զարգացած չէ, Ամերիկան զարգացած երկիր է, գաղափարախոսության վրա հիմնված է։ Ինչ գաղափարախոսություն, այլ հարց է, կա այդ գաղափարախոսություն։ Մենք զարգացող ենք համարվում, դեռ պետք է ինչ-որ մի բան զարգացնենք, ուրեմն, հա։ Նպատակը ո՞րն է։ Նպատակը հենված է հենց այդ գաղափարախոսության վրա, այսինքն դու տեսնում ես ընդեղ ես ուզում գնամ, այսինքն ինչի վրա ես հենվել, գաղափարի, քո գաղափարը ո՞րն է, որ ոնտեղ գնաս, նպատակդ հասնելու գաղափարը ո՞րն է։ Ու շատ սպորտումը շատ լավ, սա ակնհայտ է, շատ կարճ ասեմ, բայց լավ օրինակ բերեմ, հա, ու այդ օրինակը միշտ բերում եմ։ Եթե մի օր Արոնյանի մտքով անցներ 7 տարեկան Արոնյանի, որ ինքը պետք է շախմատիս դառնա, որտեվ փողը պետք է, ուզում է հարուստ լինի, կը երբեք չէր դառնա աշխարհի լավագույն տասնյակի մեջ մտնող գրոսմայստերը։ Ինքը գնացել է նպատակի, որ պետք է լինի լավագույնը ու տասնյակի մեջ մտնի ու հասել է դրան։ Այ արդյունքը, ուղղակի եթե դու նույնիսկ հոգեպես հիվանդ մարդ լինես, ծանր հիվանդությամբ, գենետիկորեն, մեկը այդ մեշոկով գումարը բելույին դնեն։ Այլ բանը թե ոնց է ծախսելու, բայց այդ արդյունքը, այսինքն գումարը լինելու էր ապրիորի։ Հենց այս հարցն է, իսկ եթե մարդիկ բիզնեսը դնում են փողի համար, արդյունքի վրա, ո՞րն է նպատակը այդ արդյունքի, ասեմ, Բակուրը շատ ճիշտ է ասում։ Ո՞րն է նպատակը, այսինքն նպատակը այնքան վեհ պետք լինի, դու կարող կյանքում չհասնես այդ նպատակի։ Ես համոզված եմ Արոնյանը դեռ չի ասել, քանի Մագնուսը կա։ Որտեվ չի հասել, Մագնուսը խնդիր է հիմա Ֆիշերի Տետրով։ Քանի իրան դա չի հասել, ինքը չի ասել իրեն, ու լավա որ չի հասել, որտեվ ինքը միշտ ստիմուլ ունի։ Լինել համար մեկը, իր այդ է, համար գնաց հիմա, որտեվ ընդեղից եւ ավելի հեշտ կդա։ Հիմա մեր նպատակը էլի պետքա վեհ լինի։ Այ գաղափարը խոսությունի չեն ասում, դա վեհ բան է։ Դա այնպես հողերեն չի, էլի։ Նյութական չի, չես կարա կտես։ Բայց որ դու դրան հասար, երկիրն է, եթե դրան հասավ գաղափարը, իրա այսօր մենք եթե հիմնված լինենք վերջին 30 տարի առանց քաղաքականացնելու մեր հրճակագրի վրա, մենք այլ երկիր կունենայինք, ավելի հարուստ իհարկե, արդյունքը որտեվ մեծ կներ։ Սա է, սա շատ ակադեմիական բանա, որը պետքա ուղղակի տարանջատ։ Այսին հանուն գաղափարսեն ցավոք սրտի Հայաստանի Հանրապետությունը այս բանի չունի գաղափարախոսություն, ու այդ լավագույնը վերջերս ով էր ասած, որ փակ հարցումներ էին արել, թե հասկանամ արդեն ինչ նպատակ ունեն, օրինակ Ադրբեջանում մի քանի տարի առաջ Ադրբեջանում հիմնական նպատակն եղել էր բանը ռևանշիզմը, ասենք Վրաստանում նպատակ եղել էր եվրոպական երկիր դառնալ, եվրոպական միություն մտնել, Հայաստանում նպատակ չի եղել։
Հայաստանում ասենք եղել է 100 հարցումից 90 պատասխան։ Այստեղության մենք այն արդյունքն է, որ չունենք բրգաձև գաղափարախոսություն, այսինքն չկա մի իդեա գաղափար, հանուն որի մենք իմանանք, հա մենք մեր ապագան դա է, որտեղ երբ որ դու ունես գաղափար, մտածում ես հա դե լավ, այս պայն անվտանգ չի երկիրը, բայց ես գաղափարի համար ապրում եմ, աշխատում եմ, վաղ դարձեմ անվտանգ, բայց եթե գաղափար չունես, ասում ես այս պայն անվտանգ չի, գնացի, վերջ։ Թողոցի գնալ այնտեղ Ամերիկայի անվտանգ է, այսինքն այդ հիմնական մեր ճակատագրական ու ամենամեծ խնդիրն է, այս մասով ինչ կարծիք ես։ Իրականում Եվրոպային միանալը եւ նույն Ադրբեջանի ռևանշիստական մտահղացումը դրանք գաղափարախոսություն չեն, դրանք կարճաժամկետ բաներ են եւ ես լրիվ գաղափարներ են, ոչ թե գաղափար։ Հա, կարճաժամկետ գաղափարներ են, որոնք չեն կարա գաղափարախոսություն, դրանք որոնք վերելու են այդ ազգի մեկը մեռնելուն, այլ խնդիր է, նույն վրացական բանի մոդելով եմ ասում, որ հա օքեյ, հիմա իրանք դառան ու բան չկա էլ արդեն, հա, որտեվ նպատակ չկա, այդ նպատակներ հասան դրան, հենց մի նպատակը հենց ես դնում, որին դու հասար, հետևից լճացում ա գնում, որը նոր Հայաստանում հիմա տեղի ունենում։ Ադրբեջանական մոդելի դեպքում նույն խնդիրն է, ռևանշը վերցրեցին, հիմա իրանք մոդելը ա լճացում դնալու, եթե չլինի, Զանգեզուրին են ասել, եթե չլինի Թուրքիայի, այդ թուրքերը ունեն գաղափարախոսություն, թուրքերը այդ մասով եթե մենք ասում, այո, դա գաղափարախոսություն է, դա ապրելաձև է, դա մտածելակերպ է, հայաները ունեն գաղափարախոսություն, ամերիկացիները ունեն, ճապոնացիները ունեն, այսինքն մարդիկ, որոնք այդ գաղափարախոսության հիման վրա իրանք պետություն են, կա մյուս պետությունները, որոնք առանց գաղափարախոսության դա կրոնական հարցով են լուծում, իսլամական պետություններն են, իրանք այդ խնդիրները լուծում են, որովհետև խնդիրներից համար առաջինը, եթե բիզնեսի մեջ դու ոնց ա, պետք է բիզնեսի արդյունքը ո՞րն է, ազգի արդյունքն էլ վերջիվերջո ամենագլխավորը, ինչ մենք որոշենք, ինչ անենք, եթե ծնունդ չեղավ, ազգը չեղավ, դու մեռավ ազգը, ինչ ուզում ես ստեղծի, ում համար է ստեղծում, այսինքն եթե հա ընտանիքում երեխաներ չծնվեցին, եթե այս ամենակարևորն է գաղափարախոսության հիմքի մեջ, նույն ամերիկյան, նույն իսրայելական, այդ այն աճող բաներն են, հա, իսրայելը նույն աճող ազգերի մեջ է, նույն իր գաղափարախոսության շնորհիվ, դրա համար գաղափարախոսության մտքի հետ լրիվ համաձայն եմ, բայց ինքը պետքա ճիշտ դրված լինի, որ Վրաստանի գաղափարախոսությունը շատ թույլ է, կարճաժամկետ, երկարաժամկետ չի։ Բիզնեսմենը պետության հզորացման ամենաշահագրգիր կողմն է բիզնեսը, ամենաշահագրգիր, որ եթե մենք օրինակ շահույթունի դրանք, ուղիղ շահույթունի եւ ուղիղ կապված է, օրինակ եթե մենք ուսումնասիրում ենք, շատ խորանում ենք, հետաքրքիր էր այդ պատմական ընկերս այդ պատմական բաների մեջ խորացրեց, մենք ինչի ունեցանք առաջի անկախ հանրապետությունը 18 թվականին, հիմքը ովքեր էին, պարզվում է դրա հիմքը ստեղծվելու, որտեղ ինչի հանկարծ պատահական այդքան տարի չունեինք անկախություն ստեղծվեց, պարզվում է հիմքը հայ բիզնեսմեններն էին, որոնք ապրում էին Հնդկաստանում, որ շատ ուժեղ էին, եւ երբ որ Հնդկաստանում ապստամբություններ եղա, սկսեցին, հա, սկսեցին կոտորել բաներին, ինչ որ բիզնեսմեններին, դե օլիգարխներին հանել, դրանք անգլիացիներն էին, որոնք իրանք ունեցվածքը վերցրին, գնացին նստեցին Անգլիայում, եւ հայերն էին, որոնք տեսան ուր գնան, ոչինչ չունեն, իսրայելորի բան ֆինանսավորեցին բիզնեսմենները, ասին գնա Եվրոպա բարեխոսի, մի հատ պետություն ստեղծենք, ցավոք սրտի վատտեղ եւ վատ ժամանակաշրջանում ստեղծեց, բայց ամեն դեպքում ունեցանք, ինչի շնորհիվ, նորից բիզնեսի շնորհիվ, այսինքն բիզնեսը ամենաշահագրգիր կողմն է, որովհետեւ երբ որ երկիրը դվարի է գնում, երկիրը քեզ ամեն ինչով օգնում է, թող բան չհնչի, արվեստա ես շատ սիրում եմ, բայց արվեստագետը կարա ստեղծագործի աշխարհի ցանկացած երկրում, որովհետեւ ինքը սենց բիզնեսմենը, եթե իրա բանը չեղա, մենք ես օրինակը բերում եմ նույն իտալացիները, որ մտնում եմ իրանց մոտ, նայում եմ իրանց բիզնեսը ու մեր բիզնեսների ջիղն ու մտածելակերպը մի քանի անգամ ավելա, բայց մեր մոտ այտենց չի ստացվում, ինչի համար, որովհետև իրանք պրոստը իտալացիները made in Italy, իրանք արդեն այդ իրանց պետությունը արդեն բրենդավորել են, իրանք պետություն ունեն եւ դրանով առաջ են գնում, այդ բիզնեսմենին օգնում է պետությունը, նույն ամերիկացիներին, հակառակը, հա, հա, Made in USA։ Այստեղ մի հատ հավելում ուղարկի, շատ կարճ, որովհետև շատ բովանդակ Բաքուրը նկարագրեց այդ ամենը։ Նույն Իտալիայի օրինակը աշխարհում այս 7.8 միլիարդ մարդը ավելի շատ գիտեն Italian cuisine, Italian shows, accessories, բանը, ցավ accessories-ները, այդ premium brand-երը, քան օրինակ Medici տաճարը կամ չգիտեմ Սուրբ Պետրոսի տաճարը, չնայած որ իրանց մշակույթի հենքը հենց այս հենց ու կաթոլիցիզմի պիցան ու կապուչինոն ավելի տարածված է, այսօր, բայց դա ինչի է տարածված, որտե՞ղ դա այն մշակույթ, դա բիզնես է, այդ բիզնեսն է, այդ մշակույթը թելադրել, ոնց որ Բավարիան եւ Չեխիան համարում են գարեջրի մշակույթի սփռուխ, խոհար այսօրվա խոհանոցի հիմքը
Ֆրանսիա եւ Իտալիան։ Բայց բիզնես պետությունը իրար հետ աշխատելով, ասենք նույն ամ Կալիֆոռնիայի գինու արտադրողները, երբ որ ամբողջ աշխարհում չկան, իրենք միավորվեցին ու պետության հետ սկսեցին աշխարհը գրավել որպես կալիֆոռնիական գինի։ Ուղղի մշակույթով են գրավում։ Այսինքն մեկը դու փողով չես գրավում, մշակույթը սերմանելով ամբողջը չկա աշխարհում գետ, բացի եւի փակ երկրներից Բուտանի նման, որտեղ իտալական խոհանոց չլինի։ Բայց այդ արժեքը, դա դեսպաններ են իրանք, քանի միլիոն դեսպան։ Իրականում մշակույթը ավելի կարևոր է, որովհետև նույն եթե համատենք հիմա աշխարհում կան 2000 երկրներ, չէ՞, Ամերիկայի Միացյալ Նահանգներ ու Չինաստանը, բայց Չինաստանը մի հարցում մեծ պարտվում է, դա այն է, որ ինքը մշակույթային ազդեցություն ունի։ Ամերիկայան Հոլիվուդի հաշվին, պոպ մշակույթի հաշվին, չնայած որ Չինաստանը ունի 5000 տարվա մշակույթ, բայց չի կարողանում էքստրապոլյատ մեր վրա չի տարածում, էլի։ Հա, այդ առումով պարտվում, հետեւաբար պետքա նաև բիզնեսը մշակույթային հիմքի վրա գլոբալ պետք է բիզնեսը բերել մշակույթ։ Դու դա ամեն ինչի մեջ մշակույթ է պետք, ուտելու մշակույթ, խմելու մշակույթ, ավանդույթը բիզնես սարքելու մշակույթ։ Այս շատ կարևոր է։ Դեպի ամփոփում գնանք ու ամփոփում տանենք այն առումով, թե ինչ խորուրդ կտանք ռեստորան ունեցողներին կամ ճաշարան ունեցողներին կամ ընդհանրապես հանրային սննդում աշխատողներին, ոնց աշխատել ճգնաժամի պայմաններում, քանի որ ըստ էության մենք երկու ծանր ճգնաժամ ապրեցինք, որը որ եթե ամենաառաջինը ու ամենախիստ խփեց այս ոլորտներին, առաջինը COVID, երկրորդը պատերազմ, երկուսն էլ առաջինը հենց ամենացավոտը երևի հանրային սննդի խփեց, որովհետև COVID-ի ժամանակ օրենքով փակվեցին, պատերազմի ժամանակ մարդ արդեն էլ ռեստորան գնալու կամ բանի էլ հարցած ոչ սիրտ ուներ, ոչ բան, տանեն հիմնականում սնվում էլի։ Այսինքն այդ երկու ճգնաժամի անցնելու դուք կստեղության անցել եք երևի երկու փուլն էլ, այդ անցնելու հիման վրա ինչ խորհուրդ կտանք մեր YouTube-ա դիտողներին։ Եթե որ դուք ստրուկտուրային եք արդեն, դուք ճիշտ կազմակերպված եք, դուք ցանկացած ճգնաժամ կարող եք հաղթարել։ Եթե դուք անձնավորված բիզնես եք ու դեռ այդ ստրուկտուրաները չունեք, նույնիսկ բանի ասեմ, նույն COVID-ը երբ որ սկսեց, COVID-ի երրորդ ամիսներ, ես մի դեպք պատմեմ ամփոփելու իմաստով, այսինքն երբ COVID-ը սկսեց երրորդ ամիսներ, արդեն եկա ոնց որ մի ամիս պետությունը օգնեց աշխատավարձի մասով փոխհատուցում կատարեց, երկրորդ ամիսը մենք տվեցինք, եկավ երրորդ ամիսը եւ մեր HR բաժինը ներկայացրեց եւ եկա որ մենք պետքա կրճատումներ անենք, մենք ունենք այդ ժամանակ 1000 աշխատակից, 1000-ը ինչի՞ է դա ֆիքսվել, որտեվ 1000-ը COVID-ից 3-4 օր առաջ ա դրոնով տոնարեցինք, հա, ու արեցինք ու հետևից դա սկսեց։ Բա համընկել։ Հա։ Ու երբ եկավ ասեց, որ պետքա կրճատումներ անենք, որտեվ անհնար է, չի դիմանում ֆիրման։ Մենք ընդհանրապես իմ պրինցիպն ա եղել, այսինքն պրինցիպալ ա եղել, ես երբեք վարկ չեմ վերցրել, այլ գնացել եմ մեր խնայողությունների եւ այդ միջոցով մարդկանց աշխատեն, ամենասկզբից 1/3-ը ինչ կան, ուզում ես 1000 դրամ լինի, 1/3-ը գնում ա զարգացման ֆոնդին։ Ես մի բան ասեցի, ասեցի նայեք, ասեցի, դուք հիշում եք ընդամենը 2 ամիս առաջ, երբ դուք հունվար ամսին եկել ասում եք մեզ կադրա պետք։ Ասում ա հա, ու ասում է ինչ, ու ասում ես չկա։ Ասում եմ հիմա կա, դե ասում եմ հիմա շատ կա, սա իրանց աշխատողներին ազատել են, ասում եմ ընդունեք, սա հո միշտ չի գնալու այս COVID-ը, ինչ որ մի պահ բացվելու է, իսկ այդ ժամանակ ով լավ կադր ունեցավ, դա հնարավորությունների ժամանակ, ու այդ առաջի անգամ ա եղել, որ մենք վերցրել ենք վարկ, պետության կողմից սուբսիդավորվող վարկ, որով աշխատավարձ էինք տալիս, այսինքն մենք վերցրեցինք 3 ամսվա վարկ, և երբ COVID-ը վերջացավ, այսինքն մենք դա խոսում ենք մայիս ամսին, խոսակցությունը գնացել էր սեպտեմբերին, մենք ունեինք 1375, ու արդեն երբ տնտեսությունը սկսեց աճել, 40% աճել, հա, ու երբ սկսեց տնտեսությունը արդեն որոշակի բացվել, սկսեցին դրվել տենդերներ եւ բան, մյուս կազմակերպությունները, որոնք չունեին այդ հնարավորությունները, մենք լիքը հնարավորություններ ունեինք, որ արդ ստարսեն ոնց էլ ա, որ արդեն չէ ավելի շատ մեծ վերցրեց, որտեղ ունեինք այդ հնարավորությունները ու հանգիստ մտնում էինք ցանկացած պատվերի եւ ցանկացած տենդերի տակ։ Ասում եմ ճգնաժամը շատ լավ պահա բաց թողնելու համար, էլ է։ Հա։ Ինչ կարծիք ես։ Միանշանակ այդ գործողությունները, որոնք տեղի են ունենում ճգնաժամային կրիզիսային սիտուացիաներում, միանշանակ է մի բան։ Օրինակ ես կավելացնեմ Բակուրի խոսքի նաև այն, հենց ձեր բիզնեսի նաև տեղյակ լինելով, որ եթե այդ քայլը COVID-ի ժամանակ չկատարվեր, այդ ճիշտ որոշումը, որ հետո պարզեց, որ ճիշտ է, դրանից մի քանի ամիս անց այդ ներուժը չէր լինի, այլ արհավիրքի, այդ ուժով ներգրավելու, գիտեք ինչի մասին է սեպտեմբերի, այո, ու փաստորեն դա լավագույն որոշումն է եղել, որ կա, չնայած որ
այդ out of mind կամ չոթ abstract կամ նույնիսկ ցնորված բանը ո՞նց է փող չունենք դու մարդ ես բերում բայց հենց այդտեղ գալիս եմ այդ մտքին որ երբ որ լինում են ճգնաժամներ պետք է մտածել չեմ ասում լրիվ հակառակ բայց abstract քան բոլորը որտեվ դրանք ոչ ստանդարտ իրավիճակն են իրancs ոչ ստանդարտ լուծումներով եւ որոշումներ կայացնելու եթե դու տենց չանես անես հենվելով մեծ մասամբ մի զգացումի վրա որը կոչվում է վախ իսկ վախ բոլորում է ընկնում ես վատ մեծամասնության մեջ այսինքն այն 80%-ի որ վախը ուտելու է իրancs եւ իրանք որևիցե մի քայլ չեն անելու կամ անելու են ստանդարտ սխալ քայլեր սովորական ժամանակ ստանդարտ քայլերը օրինակ ճիշտ հետնի օդնի ճանապարով անցնելը կանաչ լույսի տակ ամրագոտինքս է ստանդարտ որ բոլորը անում են դա ընդունելի ու ճիշտ է ոչ ստանդարտ իրավիճակներում կարող ամրագոտին քեզ խանգարի դրա համար այդ որոշումները շատ կարևոր են այդ որոշում կայացնողի կողմից որ լինեն abstract կրակում են կանաչ լույսի տակ 100 մ տակ կանաչություն կնի դա կրակելուց դու սպասես բանին լուսամփոփ բանին լուսաֆորին մեր դեպքում ո՞նց եղավ ես այդ ուրացմաս խորտ տալ չգիտեմ դա ինչքանով ապաշնոր գործ բայց ամենակարևորը դա չվախենալ ընդհանրապես շատ բարդ բանա աուտո տրեյնինգով կամ ես չգիտեմ ո՞նց մարդ պետքա գա դրան որ վախը սարքի չնչին բան դու քո աչքեն պետք է իրան այնքան փոքրացնես որ ինքը քեզ առոչինչ թվա երկրորդ բանը փորձել ստեղծագործ մտածել այն աչ կողմնա ձախնա որն այդ աչը պետքա սկսի մտածել այդ ժամանակ դու հաղթում ես որովհետև դիմացը դու կրիզիսը պետքա նայես որպես հակառակորդ որը քո համար կամ անկանխատեսելի է կամ կանխատեսելի է եթե ինքը անկանխատեսելի է դու մի հատ գործողություն ես դու էլ դառնաս անկանխատես այդ դեպքում դու հավասարվում ես Մենք էլ տենց մի գործողություն ունեցինք, իհարկե ոչ այդ մեծ մասշտաբների, բայց մենք 3-րդ-ը 4-րդ օրներ միացան շոկ ապրեցինք։ 3-րդ-ը 4-րդ մեր դեպքում շոկը կրկնակ էր, որովհետև մենք COVID-ի ժամանակ գտնվում էինք հրդեհված շենքում, որովհետև միջև այդ մի հատ արհավիրք, մի հատ ֆորս մաժոր եղել էր։ Ասում ենք, լավ, էլ ինչ կարա, էլ թող բան ալմորակայինները գան, էլ ինչ պետք էն փաստուն։ Եղավ։ Եղավ սեպտեմբերին էդ էլ, հա։ Ու մենք ով որ տեղակ չի հիշեցնեմ որ Արմենենք երկրորդ մասնաճյուղն էին բացում Գարագիջի ակադեմիայի ու մասնաճյուղը գրեթե արդեն ավարտել են բացման օրը նշանակի ու այրվեց է շենքը Աբովյան 10 հաստերը։ Լրիվ այրվեց։ Ու մենք ասացինք ժորթ, հլի մի րոպե։ Քանի հոգի ենք։ Չէ, այն ժամանակ մոտ 78 հոգի ենք։ Այսինքն մենք էլ մեզ 30 հոգի ավելացել ենք բանից հետո, հա, կոവിഡ്ից հետո։ Հլի մի հատ ինչ կարող ենք անել։ Շատ երկու կարևոր բան ենք, մի հատ տրիվիալ բան, որ մենք նստեցինք առաքման վրա ու ես ինքս առաք, էլի ինգելեի այդ բան ջրերը հին, առաքում էի անում, բան էի անում, որտեղ ով մեքենա ուներ։ Երկրորդը Մոսկովյանի մեր Alma Mater ակադեմիան, այն Մայր ակադեմիան, կարիք ուներ վերանորոգման։ Ու մենք չենք կարողանում ու չէր կարելի հիմա ասեմ, արդեն ժամանակ անցել է, չէր կարելի շինարներին ներգրավել, ոչ մեկ չէր գալիս։ Կասենք տղեկով ձերքի շնորհք ունի։ Այսօրվա ռենովացիա եղած ակադեմիա մեր թիմի շնորհիվ է։ Ու այդ մարդիկ գնացին, ռենովացիա արեցին, մենք այդ ժամը պետքա փակվեինք, ռեմոնտ անենք, այնա փակեինք։ Ռեմոնտ արեցինք, լավ ռենովացիա եղանք, մարդիկ շատ կարևոր է արժեքային մասով։ Իրանք իրանց ձերքով ոնց որ էս ստեղ չես Բաքուին էի ցույց տալիս տեղի բանը, նյութերի հետ ոնց են մերոնք աշխատել, նույնն էլ ընդեղ։ Ու իրանք երբ որ իրանք արածը ստեղծում են, առաջին ուրիշ ձև են դրան վերաբերվում։ Իրանք ամագնա դա, այսպես ասած։ Ու մենք ժամանակ շահեցինք։ Ֆինանս ժամանակ ամեն շահեցինք, հենց բացվեցինք, որևիցե մի մարդ գործից չեր ազատվել, ավելին շատ ավելի թարմ ու լավ ռեստորանում հունիսին էր, մայիսին էր, երբ որ թողեցին աշխատենք։ Այսինքն մենք էլ դրան եկանք։ Այսինքն ստեղ ավելի շատ հենց հնարամիտ է պետք լինել, հա, մի բառով։ Հնարամիտ ու մի քիչ էլ վախը վանել Նիկո տանել Շատ լավ ընկերներ ընդհանրապես կարծիք գրեք ինչ կարծիք եք այս ֆորմատի մասին առաջի մեր հաղորդումն է պլանավորում ենք շաբաթը 1 անենք մոնտաշյանցի անդամներից որևէ երկու անդամի հետ ու խոսենք բանով իրենց ոլորտի մասին ավելի երկար խոսենք ավելի կարճ խոսենք ինչ թեմաներով խոսենք ներքևը գրեք մեկ տանբանությունները գրանցվեք մեր ալեկին սեղմեք զանգակին որ հիմնանալ հետագա վիդեոների մասին ես ուզ կուզանամ ասենց ավանդույթ սարքենք վերջում հարցնեմ ինչ է մոնտաշյանց ձեր համար կամ ինչ է տվել, այդ միջ սպառողական հարց է, բայց անդեկում ցենց երևասեմ ինչ է ձեր համար, դե Բաքուի դեպքում Բաքուի հիմնադիր անդամ է, բայց մեկ այդ հարցը տամ, էլ ինչ է մոնտաշյանցը քո համար։ Իրականում երբ հիշում եմ այն առաջորդը, երբ իրար հետ նստած էինք ու այդ մտքերը մտածում էինք դրա մասին, ամեն մեկս էլ երբ խոսում էինք, որ ցենց կարա լինի, ցենց կարա լինի, լավ հիշում եմ,
որ մեր յետին մտքում այսպես մի փոքր այդ վախը կար, էլի, որ ասում ենք, ոգևորված ենք, բայց արդյոք կստացվի, որովհետև ֆորմատը, որը մտածել էինք այդ ժամանակ, լրիվ նորություններ հայաստանյան իրականության մեջ, եւ սրանով մի շատ կարևոր բան ենք մենք ապացուցում, շատ-շատ կարևոր բան, որ տարբեր ոլորտի, նույն ոլորտի կապ չունի, հայ բիզնեսմեններ կարող են համախմբել։ Այս կարծրատիպը, որ հայերը չեն կարող համախմբել, իմ համար հանձինս ինձ այդ աղմա տվել, որ ես հիմա միտեղ որ նստում եմ, ինչ-որ մեկ ասում է, հայերն իրար հետ իրարը չեն աշխատելու, ես կոնկրետ օրինակ եմ ցույց տալի, և հուսով եմ մենք նաև մեր ապագայի մասին էլ երկու բառով ասեմ Մանթաշյանցի, որովհետև իմ պատկերացմամբ մեր հետագա այն մեծ պրոյեկտները, որ կանենք հենց Մանթաշյանցի բիզնեսմեններով, կգա ապացելու, որ մենք կարող ենք, ու դա կապ չունի, որ մենք հայ ենք, ուրեմն իրարը չենք կարողանալ, հակառակը, պարզապես սիստեմն ու այդ կապող մեխանիզմը չի եղել, որը ընդամենը 2 տարի առաջ ինք դրեցինք, շատ լավ ստացվեց։ Ես հիշում եմ, որ մտածում էի 100 հոգի անդամ դառնանք, 100 հոգի ոնց կարանք դառնանք, էլ այս պայն 160 ենք մոտարպես, ամբողջ աշխարհը մոտ 250 են, հա, 600 հոգին զարմանալի, իս ինչ է քո համար, ու նաև ինչ է տվել, էլ այդ մասն էլ երբ խոսենք, հա, համատարբեր կարճ մի տարի դեռ ավելի բան են թարմ են այդ առումով, հա, ես փորձեմ ավելի բան նայել դրան, ասենք մոտ նորա տպավորություն է, նորա ստեղծվել, թե ինձ ինչ ա տվել, ես ինչ եմ տվել, ընդհանրապես ինչի մասին ա խոսք։ Մի քանի օր առաջ մի հաղորդման շրջանակում ես ես հարցին պատասխանեցի, ու ես չի պատրաստվել, ես ուղղակի զգալով, թե իրականում ինչա տեղ ունեցել վերջի կես տարում, ես պատասխանեցի, որ 3 հիմնական մեխերի վրա է հիմնված։ Առաջինը դա նաև, որ գոնե մտածելու մակարդակի մենք սահմանափակ ենք, այլ չասեմ իրագործելու մակարդակի ինչքան ենք սահմանափակ։ Որպես դու գտնվում ես մի միջավայրում, որոնք որոշակի առումով ինչ-որ նյութական, արժեհամակարգային, գաղափարական առումով, կրթական առումով, նույնական մի դաշտում ես գտնվում, հա, այդ մարդկանցով քո մոտ առաջինը բացվում է այդ երրորդ աչքը, որ դու ավելի մեծ հնարություններ իրականում ունես, այդ մենքի գաղափարը, հա, ոչ թե եսի գաղափարը, ու այդ հնարությունները սկսում են գեներացնել, որ դա իրականում հենց հիմա կարա իրականանա, այլ ոչ թե ուղղակի մտածելու մակարդակի մնա։ Այսինքն առաջինը, եթե կարճ ասեմ, դա սեփական ներուժից զատ այլ ներուժ տեսնելու և միասնական ուժով իրագործելու գաղափարն է, որը տրվել է, այսինքն ես միջև այդ չէի կարծում, որ նույն կողմնայող այդքան մարդ կարա լինի ու իրար հետ ինչ-որ մի բան անող, սա շատ կարևոր է, երկրի համար դա առանցքային է իրականում, Մանթաշվի ու երկրի, այսենք պետության, դա առանցքային գիծն է, թելն է։ Երկրորդը ինչ ա տվել, տվելա, որ տալու և վերցնելու հարթակ կա, որտեղ դու հասկանում ես լիքը բան ես տալու, հետը չես տանելու, թե գիտելիքի առումով, թե էմոցիայի առումով, թե այդ մեր այսպես կոչված նետվորքինգի առումով, բայց այդ բառը շատ ավելի լայն է, քան շփումը, այսինքն շատ կարևոր է, ու ստեղծում է մի հատ ինչ-որ գլոբալ էմոցիոնալ ինտելեկտ, որոնք բոլորը նույն կողմ են նայում, իր հետ ինչ-որ բան կանան, այսինքն նետվորքինգն է, ու երրորդը շատ կարևոր գաղափարը դա նաև, որ բիզնեսների ու մարդկանց, ովքեր այդ բիզնեսները վարում են, իրանց շնորհիվ կա հարթակ այդ նույն պետությունը, որը մենք նոր ասեցինք, պետություն համայնք, բիզնես համայնք, կորպորատիվ մաս, այդ համագործակցության, որտեվ դու մենակ զինվոր չես, այդ բանակը, երբ որ դուք շատ եք, ուստեղ ոչ մեն շահերի հետապնդումն է, որտեվ շահը նույնական է, ինչ քոնը, ինչ պետությանը, այլ այդ շահերը ու այդ հետարքությունները ու այդ նպատակները ճիշտ տեղ հասցնելու, հենց տեղ էլ ծնվում են արդեն գաղափարախոսությունները, կամ գոնե մոդերացնում են գաղափարախոսությունները, որոնք կամ որտեղ իրենք պետք է ինչ-որ մի առումով կառավարվեն ու կանոնակարգվեն, մշակույթն էլ նույն ձևի հետ են ստեղծում, այսինքն սա երեք են փղերն են, եթե կարելի ասել, որի վրա պետք է հիմնվի թե Մանթաշյանց ակումբը, թե ընդհանրապես բոլոր տեսակի միությունները, արմիությունները և այլն, որ երկիրը պինդ լինի, այլ հավասար պայմաններով անհատների երկիր ալնելու, այլ ոչ թե ինչ-որ խմբերի կամ ազգի երկիր, հա, էսա։
Շնորհակալություն, հետաքրքիր էր, այն թուղթու գրիչով նայելու հարցը զրույց էր, որ ընթացքում նշումներ անեմ, կարծիք ասեք ընկերներ, շնորհակալություն, հա, կհանդիպենք հաջորդ անգամ մեկ շաբաթից մանթաշնչյան այլ զրույցների շնորհակալություն, շարժանակներով, հաջողություն։